Երկուսուկ ես ամիս շարունակվող շրջափակման պայմաններում ադրբեջանական կողմը վերջին օրերին դիմում է նաև զինված հարձակումների տարբեր ուղություններով, թիրախավորելով նաև գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիներին և գյուղտեխնիկան։ Արդեն 3 առավոտյան ժամը 10-ի սահմաններում ադրբեջանական զինուժի դիվերսիոն խումբը ներթափանցել էր Արցախի հանրապետության տարածք և կրակեր արձակել ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության անձնակազմի հերթափոխի մեքենայի վրա։ Հայտարարությունը տարածել էր Արցախի ներքին գործերի նախարարությունը, նշելով, որ դեպքի մանրամասները կհրապարակվեն ավելի ուշ։ Հայկական կողմի պաշտոնական հաղորդագրությունից կարճ ժամանակ անց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շտապեց հայտնել, որ ադրբեջանական ստորաբաժանումները փորձել են կանգնեցնել և ստուգել անօրինական ռազմական փոխադրումներ իրականացնող մեքենաները։ Ադրբեջանական պաշտոնական հաղորդագրության մեջ նշված էր, որ հայկական մեքենայից իբրև թե սկսել են կրակել, որի արդյունքում զոհեր և վիրավորներ ունեն երկու կողմերը։ Այս հայտարարություններին ի պատասխան Արցախի ներքին գործերի նախարարությունը հրապարակել էր ադրբեջանցի դիվերսանտների կողմից թիրախավորված ոստիկանական մեքենայի լուսանկարները, պարզաբանելով, որ դիվերսիոն խումբը փաստորեն դարանակալել է ճանապարհամերձ Անտառապատ տարածքում և այնտեղից հարձակվել մեքենայի վրա։ Ադրբեջանական կողմի հայտարարությունների կեղծ լինելը ևս մեկ անգամ ապացուցում էր Արցախի հանրապետության տեղեկատվական շտաբի հրապարակած տեսանյութը, որտեղ հստակորեն երևում է մեքենայի շարժի ուղղությունը Ստեփանակերտից դեպի հերթափոխի վայր, Շուշիի շրջան։ Արցախից հայտնում են, մեքենայում ոչ մի զենք չկար, բացի ոստիկանների ծառայողական զենքերից և չերել կարող զենքի տեղափոխություն իրականացվել, քանի որ նրանք ոչ թե Հայաստանի Հանրապետությունից, այլ Ստեփանակերտից էին շարժվում դեպի իրենց հերթափոխի վայր։ Տեսանյութում հստակորեն երևում է նաև ադրբեջանական զինծառայողների տեղաշարժը և այն դրվագը, թե ինչպես են մոտենում մեքենային, բացում դուռը, կրակում ու երթփախչում։ Ներկայացնում ենք Արցախի Հանրապետության տեղեկատվական շտաբի տարածած տեսանյութը առանց մեկնաբանության։ Առաջին տեսանյութից մի փոքր ավելի ուշ Արցախի Հանրապետության տեղեկատվական շտաբը ևս մեկ տեսանյութ տարածեց, որտեղ ներկայացված էին ադրբեջանական դիվերսիոն հարձակման մանրամասները համապատասխան նշումներով։ Այստեղ հստակորեն երևում է, թե ինչպես է ադրբեջանական դիվերսիոն խումբը մոտենում ճանապարհին ու հարձակվում ոստիկանական մեքենայի վրա, որը Ստեփանակերտից ուղևորվել էր դեպի հերթափոխի վայր, ինչպես են պաշտպանության բանակի հարակից դիրքից պատասխան կրակ բացում նրանց ուղությամբ և մնացած մանրամասները։ Դեպքից և տարածվող հաղորդագրություններից հետո ավելի ուշ հայտնի դարձավ, որ ադրբեջանական կողմի իրականացրած դիվերսիայի արդյունքում զոհվել են ոստիկանության 3 ծառայակիցներ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունից էլ հայտնում են, որ մեքենայի մեջ գտնված ոստիկանության 1 ծառայող էլ հրաձգության արդյունքում ստացել է կրծքավանդակի հրազենային վիրավորում և տեղափոխվել է Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոն։ Վիրավորին վիրահատել են, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, բժիշկների հսկողության տակ, վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Այսօր կեսօրի դրությամբ ըստ թարմացված տվյալների վիրավորում ստացած հիվանդի առողջական վիճակը գնահատվում է կայուն ծանր թույլ դրական դինամիկայով։ Երկու զինծառայողի մահվան մասին էլ հայտնում էր Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Արցախի Հանրապետության պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը արձագանքել էր ադրբեջանական հաղորդագրություններին, դրանք որակելով կեղծ և բացարձակ սուտ։ Ըստ Ներսիսյանի, նմանօրինակ հայտարարություններով Ադրբեջանը փորձում է մոլորեցնել և խաբել միջազգային հանրությանը։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը ադրբեջանական կողմի գործողությունները որակել է որպես պատերազմական գործողություն։ Ադրբեջանական դիվերսիոն խմբի ներթափանցումն Արցախի Հանրապետության տարածք և հարձակումն Արցախի ոստիկանության աշխատակիցների վրա 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության հերթական աղաղակող խախտում է և ցույց է տալիս լարվածության աճ հրահրելու ադրբեջանական կողմի ձգտումը։ Ավելի վաղ մարտի 2-ին և մարտի 2-ի լույս 3-ի գիշերը Արցախի Հանրապետության Ասկերանի, Մարտակերտի և Մարտունու շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները նույնպես խախտել էին 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ հաստատված հրադադարը։ Հատկանշական է, որ այդ հարձակումներն իրագործվել են Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչների միջև Լաչինի Միջանցքի բաց
ստեղծման վերաբերյալ մարտի 1-ին կայացած շփումներից անմիջապես հետո։ Իր գործողություններով Բաքուն բացահայտ կերպով ցուցադրում է բանակցությունների որպես որևէ հարցի լուծում գտնելու միջոցի ժխտում։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը տարածեց հաղորդագրություն, հայտարարելով, որ փաստերը վկայում են, որ սա նախապես ծրագրավորված եւ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության կողմից հրահանգավորված սադրանք է, ադրբեջանական կողմի գործողություններն անվանելով ահաբեկչություն։ Հայտարարության մեջ նշված է, որ ստեղծված պայմաններում Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք խումբ գործուղելը դառնում է կենսական անհրաժեշտություն։ Ադրբեջանի գործողությունները Արցախի ժողովրդի ֆիզիկական եւ հոգեբանական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործությունները մարդու իրավունքների կոպտագույն խախտումները փաստում են, որ նա չի հրաժարվել ուժի կիրառմամբ Արցախի ամբողջական հայաթափման եւ Արցախի ժողովրդի նկատմամբ ցեղասպանական նպատակներից։ Դեպքի մանրամասներին անդրադառնալով շեշտել էր Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, հավելելով, որ միջազգային հանրությունը գործունի միջազգային իրավունքը լկտիաբար անտեսող եւ հեղինակազրկող սուբյեկտի հետ։ Մարտի 5-ի առավոտյան տեղի ունեցած սադրանքին անդրադառնալով Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը նշել էր, որ տեղի ունեցած ողբերգական միջադեպն ընդգծում է կայունության եւ խաղաղության հասնելու համար բանակցություններն առաջ մղելու հրատապությունը։ Արդեն 3 օրվա ընթացքում ադրբեջանական լրատվամիջոցները հղում տալով Եվրամիության հատուկ ներկայացուցիչի գրասենյակին հայտնեցին, որ Տոյվո Կլարը կժամանի Բաքու։ Հաղորդվում է, որ Կլարը հանդիպումներ կունենա Բաքվում ամենաբարձր մակարդակով կանոնավոր խորհրդակցությունների շրջանակում։ Այսօր համացանցում տարածվեցին մարտի 5-ին Ադրբեջանի կողմից իրականացված դիվերսիայի արդյունքում զոհված ոստիկանության ծառայակիցների մասին տվյալներ, որոնք բաց թիվին ներկայացնում է ձեր ուշադրությանը։ Լեյտենանտ Արարատ Թելմանի Գասպարյանը 26 տարեկան էր, ամուսնացած էր, ուներ 1 երեխա։ Մայոր Դավիթ Վալերի Դանիելյանը 42 տարեկան էր, ամուսնացած էր, ուներ 3 երեխա։ Մայորը 12 տարվա աշխատակից էր։ Զոհված փոխգնդապետ 46 ամյա Արմեն Բաբայանը անձնագրային հսկողության կետերի բաժնի պետն էր, ամուսնացած էր, ուներ 2 երեխա։ Բաց TV-ի ողջ անձնակազմը իր ցավակցություններն է հայտնում ադրբեջանական դիվերսիայի հետևանքով զոհված ոստիկանության ծառայակիցների ընտանիքներին։ Սոնա Հաբեթնակյան, Բաց TV։